եւ երբեք չի դադարում։ Նվերները կօգտագործվեն եւ կմոռացվեն։ Քաղցավերիքները կսպառվեն։ Եւ տոնական է կչորանա։ Սակայն Աստծո նվերը Հիսուս Քրիստոսի Սուրբ Տնունդով համերժ կմնա։ Ինչպես Հիսուսը ծնվեց Մսուրում, այնպես էլ ցանկանում են, որ Հիսուսի ծերը ծնվի յուրաքանչյուրից սրտում։ Հիսուս ծնավ եւ հայտնեցավ ձեզի, մեզի, մեր ամենի։ Thank you.
Իրան ձեզ համար, որ ձեզ լավ, լավ նմեր ձեր տա։ Մեր ձայնը, իսկ մեր ձայնը։